Բանա կոպյան շնորհակալություն, մենք հիմա արտակարգ դրության պայմաններում ենք և այս համավարակի ընդհանուր ալիքին ուղեկցում է տեղեկատվական շատ, այսպես բուրըն արշավ, առանձին հեռուստաընկերություններ, կեղծ տեղեկություններ են տարածում, առասարակ վիրուսի գոյության, դիմակ կրել չկրելու վերաբերյալ, այս ռեժիմը արտակարգ դրության ձեր հանձնաժողովին որոշակի արտակարգ ռեժիմում աշխատելու պարտավորության առաջ չի դնում և առասարակ մոնիտորինգի տակ առնելու այն հեռուստաընկերություններին, ովքեր այս պայմաններում օրինակ այդպիսի քարոշություն են անընդունելի և աննկարագրելի, այսպես դավաճանական ուրեմն քարոշություն են իրականացնում և դրանով վտանգում են հանրային առողջությունը և մեզ բոլորիս։ Համեցեք։ Շնորհակալություն, եթե խոսքը գրում է, եթե սահմանափակվենք միայն կորոնավիրուսի համավարակով, ես պատրաստ չեմ կիսել ձեր տեսակետը և գտնում եմ, որ գոնե իմ այս ղեկավարման այս հանձնաժողովի ընթացքում ճիշտ է կարճ, առաջին անգամ ես տեսել եմ հեռուստաընկերությունների պատրաստակամությունը օգնել պարետատանը իրազեկման աշխատանքներում, որովհետև պարետատումը բոլոր սոցիալական տեսա և ձայնային հոլովակները փոխանցումա մեր միջոցով, և որևէ հեռուստաընկերություն այս երկու ամսվա մեջ մարտի 20-ից սկսած չի եղել, որը հրաժարվեր ցուցադրել անվճար առանց որևէ պարտադրանքի այդ հոլովակները։ Եվ հեռուստաընկերություններ կան, որոնք իրենց ճիշտ է գովազդային գելա, բայց այդ պարտավորություն են, որոնք իրենց գովազդային ժամանակի միջև 20-25%-ը նվիրել են ռոլիկներին, բացի դրանից, եթե հետևում ենք հեռուստաընկերություններին, նրանք են պատրաստում տարբեր անիմացիոն եղանակով պատրաստած իրազեկման նյութեր, կրիչ, դիմակ, պտատող ինչ-որ բաներ և այլն, և այլն, և այլն։ Այսինքն, եթե մենք սահմանափակվենք այն միայն կորոնավիրուսով, իմ կարծիքով բավականին լավ աշխատանք են կատարել հեռուստառադիոընկերությունները։ Խնդիրը ավելի շատ ապատեղեկատվության նույնը լուրերում։ Եթե մենք քաղաքական բաղադրիչները հանում ենք, խոսում ենք կորոնավիրուսի համար, մենք պարբերաբար մոնիտորինգ ենք անում լուրերը, չնայած մեր պարտավորությունը չի, մեզ պարզապես հետաքրքիր է, ինչպես են պահում հեռուստառադիոընկերությունները կորոնավիրուսի պայմաններում, նրանք փորձում են իրենց նաև պրոֆեսիոնալիզմի սահմաններով իրազեկել քաղաքացիներին։ Խնդիրը հրավիրված հյուրերի պարագանը ավելի շատ, 90% ապատեղեկատվության ճշտում մցրեցի, որ մենք հանիրավի հեռուստաընկերություններին հա չմեղադրենք, հյուրերն են, որոնք շատ ժամանակ ցավոք հատուկ հրավիրվում են, հատուկ, որպեսի նրանք ինչ-որ ապատեղեկատվություն տարածեն, և կարևորը կորոնավիրուսի մասին չի, բայց մարդը եթե ապատեղեկատվություն է տարածում, ինքը տարածում է և կորոնավիրուսի, և քաղաքական պրոցեսների, և այլն, և այլն, այսինքն այդ մարդկանց այդ տեսակն է, և այդպիսի ապատեղեկատվություն խուճապ նաև կորոնավիրուսի հետ կապված տարածելու համար մենք մոտ 20 օր առաջ մի հեռուստաընկերություն տուգանեցինք և զգուշացրեցինք, որ այդպիսի բաներ անել պետք չի, հատկապես երբ որ քո այդ հաղորդումը գնում է տեսագրության մեջ, և դուք պարտավոր եք բարեկամներ, երբ որ տեսնում եք այդպիսի ապատեղեկատվություն, այդպիսի չարության խոսքեր, գոնե այդ բաները կտրեք։ Այսինքն մեր սահմաններում լիազորությունները մենք փորձում ենք դնավզեցնել, բայց դա շատ ծանր ճանապարհ է, և ես ասում եմ, դա խոսքի ազատության սահմանափակման նաև եզրին է մեր ծառումով այսօր, և դրա համար եմ ասում, նոր օրենքում օրինագծում մենք պետք գտնենք այդ բալանսը խոսքի ազատության և մարդկանց օբյեկտիվ տեղեկատվություն ստանալու միջև։ Շնորհակալություն։ Խնդրեմ, արձագանք։ Պարոն Հակոբյան, մենք արտակարգ դրության պայմաններում ենք, հանրային առողջության մասին է խոսքը, և ես կարծում եմ, որ մենք պիտի այս իմաստով ավելի առաջնային նշանակություն տանք տեղեկատվական այս խոսքերի պայմաններում հանրային առողջությանը։ Մենք չենք կարող թույլ տալ, որ հեռուստաընկերությունները դիտավորյալ հրավիրեն այնպիսի հյուրերի, որոնք որ այդպիսի տագնապներ և ապատեղեկատվություն տարածելով կարող են վնասել հանրային առողջությունը։
հետևաբար թույլ տալ, որ այսպես դա մնա ուղակի հերոստանգերությունների կամքի վրա եւ դա հետևանք չունենա, եւս ուրեմն անթույլատրելի է։ Ես ասեմ, որ լրատվամիջոցներից մեկի պարագան ինձ հայտնի է, այդպիսի հյուրերից մեկը, որը եթերում անակնկալի էր պաստորեն բերել հերոստանգերության տնորինությանը եւ խոսել էր վիրուսի չգոյության մասին եւ իր համաձայնությունների մասին, ընդհանրապես ուրեմն վարվող քաղաքականության մասին, այդ հերոստանգերությունը ուղղակի հերացրել էր այդ նյութը եւ իրազեկել էր բանախոսին, որ սա չի կարող եթեր հերացակվել, եւ իրենք հերացրել էին նաեւ իրենց YouTube-յան ալիքից։ Այսինքն սա կարեւոր ուրեմն պատասխանատու հանձնարարական է, որ գուցե ձեր նաեւ դիտույթում է, որպեսզի դուք, քանի որ դուք մոնիտորինգ եք իրականացնում, սա կարողանաք ուղղակի ձեր ուշադրության տակ։ Մեր դիտույթում չի, որովհետև արտակարգ դրության ժամանակ այդ համանապակումները սահմանում է ՀՀ կառավարությունը, պարետատունը, եւ ես ձեզ ասեմ, հիշում եք այդ համանապակումները, երբ որ եղան մամուլի եւ հետո հանվեցին, չէ՞, ազգային ժողովի կողմից, ամենազարմանալիներն էր, որ պարետատունը այդ պարտավորությունները դրեց ոստիկանության վրա, եւ բնականաբար այդտեղից որևէ բան դուրս չկավ։ Եվ եթե պարետատունը երկու ամիս է արդեն չի դիտարկում հանձնաժողովուն որպես հեռուստաընկերություններ, ռադիո հեռուստաընկերությունների հետ աշխատող մարմին կարգավորող, հա, մենք որևէ բան անելիք չունեն։ Վեց հետվարությունը զանգում էր եւ ինքն էր ստուգում, արդյոք այդ տեղեկատվությունը, որը հնչել է հեռուստաընկերությամբ, համապատասխանում է իրականությանը, այսինքն ոչ մասնագիտական մարմին։ Եվ այդ պարագայում որևէ ավել լիազորություն արտակարգ իրավիճակների ժամանակ հանձնաժողովը չի ստանում, եւ ինքը աշխատել է, աշխատում է իր լիազորությունների ներքո։ Բովանդակության համար, որոնք չեն պարունակում հանցանք եւ օրենքում նշված չեն, պարժել հեռուստաընկերությունին, հանձնաժողովը չի անի, եւ կարծում եմ, որևէ անգամ այլևս էլ չի լանելու։ Շնորհակալություն, Կարեն։